Բարձրացես, սա ազատ զրույցն է Ֆրինյուզի եթերում, ես զրուցում եմ բժիշկ, հանրային գործիչ Հայկ Մանասյանի հետ, բարձրացես բժիշկ։ Մեր այսօրվա քննարկման թեման բնականաբար նույնն է՝ իրավիճակը Լաչինի միջանցքում, հումանիտար աղետը, աղետ չասենք, հումանիտար ճգնաժամը Արցախում, փառք Աստծո այսօր գազամատակարարումը վերականգնվեց եւ ասում են, թե այսօր վաղը, եթե մինչեւ այս պահը չի վերականգնվել, այսօր վաղը կվերականգնվի նաև երթևեկությունը, այսինքն միջանցքը կբացվի։ Եվ ուրեմն ինչ, վերջ, սա մի քայլանի օպերացիա է, թե սա միայն նախերգանքն է։ Դե իհարկե կարծում եմ, որ սա նախերգանքն է, մի քայլանի չի լինելու էս օպերացիան, նույնիսկ սա առաջի քայլը չէր, սա հերթական քայլերից էր, պարզապես ռուս-թուրքական պայմանավորվածությունը Զանգեզուրի միջանցքի հարցով այսպես հաստատակամորեն չի լինում, եւ Ադրբեջանը անցել է հաջորդ քայլին, առնվազն հաջորդ քայլին, որ եթե չի լինում այդ գործարքը, իսկ դա կարծում եմ 2020 թվականի նոյեմբերի 9-ի Ալիև Պուտին համաձայնության բաղադրիչ էր այդ Զանգեզուրյան միջանցքը, որը եթե չի լինում, Ալիևը խախտում է իր կողմից ստանձնած պարտավորությունները։ Միևնույն ժամանակ սա Ռուսաստանի կողմից ճնշում է Հայաստանի վրա, որովհետև Հայաստանն է, որ հաստատակամորեն չեղյալ է համարում այդ միջանցքի հնարավոր գոյությունը։ Հիմա մի հատ հասկանանք, դուք եւ Ռուսաստանը նշեցիք եւ Ադրբեջանը նշեցիք, կարծիքներ կան, որ սա ադրբեջանական նախաձեռնությամբ է, Թուրքիան մտքերես։ Կարծիքներ կան, որ սա ռուսական նախաձեռնությամբ է։ Կարծիքներ կան, որ սա ռուս-ադրբեջանական նախաձեռնությամբ է։ Սրանցից ո՞ր մեկն է ավելի իրականությանը մոտ, ո՞ր մեկն է ավելի հավանական։ Տեսեք, մենք արդեն քննարկել ենք հարցի այն կողմը, որ ռուսական տարբերակը կոնֆլիկտի լուծման դա տատին չորնուտի տարբերակն է։ Ադրբեջանը թույլ է տալիս, որպեսզի խաղաղապահներ լինեն Արցախում, Հայաստանը պիտի թույլ տար, որպեսզի ՖՍԲ զորքեր լինեն Զանգեզուրի միջանցքում։ Արցախը կօգտագործվեր հայերի կողմից, Զանգեզուրի միջանցքը կօգտագործվեր թուրքերի կողմից, մոդերատոր էս ամեն ինչի մեջ կլիներ Ռուսաստանը։ Սա էր ռուսական տարբերակը։ Արցախյան երկրորդ պատերազմից հետո սրան են ձգտում գոնե թուրքական եւ ռուսական կողմերը։ Հայաստանը սրա հետ այս տարբերակի հետ համաձայն չէր։ Հայաստանին պիտի հարկադրեին, որ ինքը համաձայնվի, համենայն դեպս Ալիևի, Էրդողանի եւ Պուտինի միջև ես կարծում եմ, որ այս համաձայնությունը եղել է։ Հիմա եթե այս համաձայնության մի բաղադրիչը այն է, Զանգեզուրի միջանցքում ՖՍԲ զորքեր եւ այդ միջանցքի օգտագործում թուրքերի կողմից, այս մի բաղադրիչը չի լինում, գործարքը տապալվում է։ Այսինքն թուրքերն ու ռուսները իրար հետ խնդիր են ունենում արդեն։ Համաձայնությունը, պայմանը իրենց կապած չի ստացվում, բայց այդ պայմանը, քանի որ չի ստացվում հայերի պատճառով, հայերի համար խնդիրներ են ստեղծում, թե թուրքերը, թե ռուսները, որովհետև իրենց պայմանավորվածությունը, գործարքը ձախողվում է հայերի պատճառով, հիմա երկուսով հայերին ճնշում են։ Սա հերթական ճնշման տարբերակ է։ Ոնց որ ճնշումա եղել սահմանի վրա հարցակումը, Ադրբեջանի կողմից հարցակվելա, Ռուսաստանի կողմից հապկը դրան չի խանգարել, թեև ամբողջությամբ պարտավորված էր խանգարել։ Այսպես քայլերը արվում են երկուսի կողմից էլ, բայց երկուսի կողմից էլ առանձին, այսպես ասած, ամենուր իր դերն ունի այդ ընդհանուր պրոցեսի մեջ։ Նույնստեղ ռուսները թողեցին, որ վրանները լինի ճանապարհի կենտրոնում, կարող էին վրանները արգելել ճանապարհի կենտրոնում, լինեին ենթադրենք Մայթեզրին ճանապարհին կիս տարածքում։ Եվ ոչինչ, որ այդ ամեն ինչը արվում է Ռուսաստանի հեղինակության հաշվին է արվում, Ռուսաստանի կողմից ստորագրված Երակոմ համաձայնի գիրը խախտելու հաշվին է արվում, իրենց նախագահի ստորագրության պատվի հաշվին է արվում։ Արցախում էլ չէ, ասում են, որ Ադրբեջանը ցանկանում է այսպես արժե զրկել ռուսական խաղապահությունը։ Թուրքիան Ռուսաստանի ինքնաթիռ է խփել, Ռուսաստանի հեղինակությունը դրանից այնպես է տուժել, որ էլ չասած, բայց Ռուսաստանը դա մարսեց։ Այնտեղ դեսպանի հետ կապված ինցիդենտ եղավ, Ռուսաստանը դա մարսեց։ Խաղաղապահները մտցնելուց Նախիջևանի կողմից ադրբեջանցիները ռուսական ուղղաթիռ
խփեցին, որևիցե մի հետևանք դա չունեցավ. Այսինքն ռուսները այս հարցը ռուսների համար այնքան զգայուն եւ կարեւոր հարց է, որ իրենց վարկանիշը երկրորդական, 10-րդական պլանա մղվել եւ իրենց շահերն է ստեղ առաջի պլան եւ այդտեղ Ռուսաստանի հեղինակության հարց չկա։ Ավելին Ռուսաստանը որպես միջնորդ է դուրս գալիս, դուրս չի գալ, թռնում է։ Իրեն թռցնում են որպես միջնորդ, որովհետև իր կապած պայմանը ինքը չի կարողանում կյանքի կոչել։ Եվ ինքը, ես չեմ կարծում, թե տենց հեշտ զիջելու է կամ հեշտ հանձնվելու է։ Ինքը այնուամենայնիվ դեռ շատ բան պիտի անի, որպեսզի այդ պայմանը, այդ տատին չորնուտի տարբերակը կյանքի կոչվի։ Այսինքն շատ բան պիտի անի, նշանակում է պետք է պատժել Հայաստանին։ Այո, առաջի խանգարողը ես հիշեցի մեր հայկական ժամանակ, մեր նախորդ հանդիպումը տեղի ունեցավ այն բանից հետո, երբ Երևանում արդեն տեղի էր ունեցել ՀԱՊ գագաթնաժողովը եւ Հայաստանը չէր ստորագրել ՀԱՊ գագաթնաժողովի այդ հայտարարությունը, թե հրճագիր էր, չգիտեմ։ Եվ եթե չեմ սխալվում, մենք խոսում էինք հնարավոր պատժամիջոցների մասին, չհայտարարված, բայց դե ֆակտո պատժամիջոց, դրանից մեկը լարսը կարող էր լինել, քննարկում էինք, մյուսը չգիտեմ որ։ Սա այդ շարքից է, այդ համատեքստում է։ Սա էլ, եւ քանի որ մենք սպասում ենք պատժամիջոցների, սա միակը չի լինելու։ Պատժամիջոցները շարունակվելու են։ Ամենամեծ մտավախությունը, որ ես այստեղ ունեմ, որ չլինի թե Հայաստանը, հայկական իշխանությունները զիջեն, միջանցքը զիջեն։ Այո, չլինի թե միջանցքը զիջեն, չլինի թե ասեն, լավ, մենք այնպեսի պահ ենք հասել, որ ուզած չուզած պետքա զիջենք։ Հայաստան, այսինքն այդ պատժամիջոցները սпасելի են եւ դեռ լինելու են, բայց ամեն հաջորդ պատժամիջոց, որ Հայաստանի նկատմամբ կկիրառեն ռուսները կամ թուրքերը կամ ռուսներն ադրբեջանցիները, այսպես մենք պիտի դրանից ոչ թե խոճապի մատնվենք, սկսենք լալահարաճ ինչ որ, չգիտեմ, հայրենասիրական ողբերգական, այսպես տոնայնությամբ մեր վիճակը նկարագրենք եւ իշխանությունների ստիպենք գնացեք մի բան արեք, կասեցրեք, այլ հակառակը։ Մենք պիտի ազգովի կանգնենք ու ասենք, դիմանալու ենք եւ չենք զիջելու։ Մի բան էլ Ռուսաստանի հեղինակության հետ կապված, ուկրաինական պատերազմում արդեն իսկ Ռուսաստանի հեղինակությունը տուժելա առավելագույնս, ավելի մեծ տուժելը հնարավոր չէ, դերևս միայն ավելի շատ կտուժի ատոմային զենք կիրառելուց հետո։ Դրանից ենկոմ էլ, այսինքն այս Լաչինի միջանցքում նրանց пассивությունը, ռուսների пассивությունը առանձնապես իրենց հեղինակությունը մեծ, այսինքն մենք սпасենք պատժամիջոցների եւ դիմանանք, հաջորդ պատժամիջոց դիմանանք, այո, հաջորդ պատժամիջոց դիմանանք, եւ այսպես ինչքան կարող է շարունակվել, ինչքան կարող ենք դիմանալ, ինչ ռեսուրս ունենք դիմանալու, ինչ դաշնակից ունենք մեր դիմանալուն օգնող։ Տեսեք, մի վտանգավոր պահել կա մեր դաշնակիցներից, այսպես ասած դաշնակիցներից մեկը դա Իրանն է, բայց Իրանը չուզենալով, որպիսի լինի Զանգեզուրի միջանցք, այնուամենայնիվ ուզում է, որպիսի Անդրկովկասում տարածաշրջանում ստատուս քվոն չփոխվի։ Սա շատ կարևոր մի հատ կետ է։ Իսկ այդ ստատուս քվոն ձևավորվելա Շանթ Հարությունյանը հաճախ հղում անում, Լենին Քեմալ պայմանագրով, ռուս-թուրքական պայմանագրով է մեր տարածաշրջանի ստատուս քվոն ձևավորվել։ Այսինքն թե ռուսներն ու Իրանը, պարսիկները, չգիտեմ, 1800-ականների սկզբին են ստատուս քվո ձևավորել, որը պահպանվում է մինչև այսօր։ Տարածաշրջանային վերջին պայմանավորվածությունը, դա գլա ռուս-թուրքական պայմանավորվածությունները։ Իրանը ուզում է, որ սա չփոխվի։ Ամենակարևորը, որ ասում է Իրանը, ուզում է, դաշնակիցներից եմ խոսում, բայց չի կարող այդ ստատուս քվոն չփոխվի, եթե Հայաստանն ուզում է անկախություն, եթե Հայաստանն ուզում է ազատ հարաբերություններ աշխարհի գերհզորների հետ, մասնավորապես Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա։ Ինչի Միացյալ Նահանգներն, ինչ է ասում Միացյալ Նահանգներ, նայեք, Իրանը, Ռուսաստանը ասում են, ստեղ չբերեք ոչ Միացյալ Նահանգներ, ստեղ չբերեք Ֆրանսիա, չբերեք եւ վերջ։ Մենք չենք կարող լինել անկախ պետություն, եթե չբերենք։ Եթե չբերենք, առնվազն նեյտրալիտետ ապահովելու համար մենք պիտի բերենք, առնվազն նեյտրալ խաղալու համար։ Բա հələ պատկերացրեք, որ նեյտրալիտետ հնարավոր չի եւ մենք ուզած չուզած պիտի մի կողմի վրա, այսպես ասած, մեր համակրանքը ցույց տանք ավելին, քան մյուս կողմի վրա։ Հետևաբար ստատուս քվոն տարածաշրջանում փոխվելու է։ Սրա դեմա Իրանը, սրան դեմա Ռուսաստանը, Թուրքիան, այսպես
aveli cuzena vor pochvi. Rusastan nu le tem status quo-i popoch. Iar ce? Vor te status quo-i popoch. Tarața șergeană, Rusastan n-ai. Sor post-sovietacan tarațchi, himnacan, asova, Rusastan, n-a tu zma daci pochvi. Iran e la handurjum, da, asma da lava. Hima, este da pochvum, a voru huceamba pochvum. Turcian mă numa Azerbejdjan. Այսինքն Ռուսաստանին են հետ մղում, Իրանի համար են ռիսկեր ավելացնում, Հայաստանը մտնում ենթադրենք արևմտյան մի երկիր, օրինակ Ֆրանսիան։ Բրիտանիան մտնում է Ադրբեջան, Հայաստանը մտնում օրինակ Ֆրանսիան։ Էսպիսի բան է ստացվում, այդ ստատուս քվոն փոխվում է։ Թուրքիան որոշակի պարտավորություններ ունի Ադրբեջան չմտնելու, պարտավորված են ադրբեջանցիները Նախիջևանը երրորդ կողմին չտալու, չէ՞, այսպիսի պայմաններ կա Լենի Քեմալ պայմանավորվածության մեջ։ Սրանք բոլորը արդեն կկորցնեն իրենց ակտուալությունը, եթե մի բան տեղի ունենա։ Տարածաշրջանում Հայաստանը ռեալ անկախ վարքագիծ դրսևորի։ Այստեղ բարեկամների հարցում, տեսեք, Ռուսաստանն էլ ինչ-որ հարցում, օրինակ Ղարաբաղի հարցում, ես Ռուսաստանին դիտարկում եմ որպես դաշնակից, որը ուզում է խլի Հայաստանի անկախությունը, բայց ուզում է Ղարաբաղյան լծակը պահպանի թուրքերին ճնշելու, ադրբեջանին ճնշելու համար։ Ես այդպես եմ գնահատում։ Այսինքն երկվություն կա, երկվություն կա կարևորության, մի կողմով միաչափ բան չի, պրոցես չի, մի կողմով նա Ղարաբաղյան հարցում հակադրբեջանական քայլելու Ղարաբաղը, հա, պահելու Ղարաբաղը, այստեղ հնարավոր չի տարբերակ, որ իր թիկունքում մի քիչ հանգիստ իրավիճակ ունենալու համար Ղարաբաղով ինքը վճարի, Ղարաբաղով վճարի, հանձնի մեծ կռվում շահելու համար ուկրաինական։ Հնարավոր է, բայց մեծ կռիվը ոչ միայն ուկրաինական, մեծ կռիվը Միջին Ասիան է, մեծ կռիվը Միջին Ասիան է եւ Հյուսիսային Կովկասը։ Ավելի ձեր ասացի համատեքստում ինքը չի կարող որպես վճարամիջոց օգտագործել։ Հիմա միգուցե Թուրքերի հետ գա նոր ստատուս քվոյի պայմանավորվածության, որ Թուրքերը, նայեք, Միջին Ասիան էլ Չինաստանը մի կողմից է ուզում, Ռուսաստանն էլ այսօր կոպիտ ասած իր գերիշխանությունն ունի Միջին Ասիայում։ Հնարավոր է Թուրքերի հետ պայմանավորվածություն Միջին Ասիայի հետ կապված ինչ-որ 100-ամյա կամ 10-ամյա ստատուս քվոյի, Ադրբեջանի հետ կապված ինչ-որ պայմանավորվածություն, մի խոսքով մեծ, այսպես ասած, աջակցություն թուրքերի կողմից, հնարավոր է, չեմ բացառում, որ ինքը այդ դեպքում կհանձնի թուրքերին Ղարաբաղը։ Բայց թուրքերին Ղարաբաղը չի պետք, թուրքերին միջանցքն է պետք։ Թուրքերին համար Ղարաբաղը իր ռազմավարական նշանակությունը մեծ չի, իրենց համար Թուրքիային, Ադրբեջան-Թուրքիա, այս զույգին միջանցք է պետք։ Եթե իրենք մեկ եւ ընդմիշտ հույսները կտրեն այդ միջանցքի հնարավորությունից, բնականաբար կասեն, գոնե այդ դեպքում Ղարաբաղը թող դուրս արի։ Ռուսաստանը ինչ պիտի առաջարկի, որպեսզի Ղարաբաղը չթողնի։ Ոնց տեսնում ենք, ինչպես ինքը Ուկրաինայում մտավ պատերազմի մեջ, այդպես Ադրբեջանում չի մտնում պատերազմի մեջ։ Դեռ ոչ մի նշան չկա, որ ինքը չի մտնում, որովհետև ինքը հարկադրված է, ինքը ստիպված է լինել չեզոք, այսպես իներտ, որպեսզի չփչացնի հարաբերությունները, չլարի հարաբերությունները Ադրբեջանի Թուրքիայի հետ։ Թուրքիայի հետ։ Այո, ինքը Թուրքիայից այսօրվա դրությամբ աշխարհի թիվ 1 դաշնակիցը Ռուսաստանում, աշխարհում դարել է Թուրքիան։ Թուրքիայից առավել ոչ ոք այսօր Ռուսաստանին աջակցություն չի ցուցաբերում, թեկուզ տակից։ Այսինքն Թուրքիային կորցնել, Թուրքիայի հետ դառնալ ճշնամի, ընդեղ ով է մնում իր կողքը կանգնած Չինաստանը, խիստ հարցական է, մանավանդ Թայվանի այս վերջի դեպքերից հետո, Փելոսի այցից եւ այլից հետո, խիստ կասկածելի է, որ Չինաստանը կգնա այդ կտրուկ գործողությունների, որոնք հեշտ չի լինելու Չինաստանի համար, Չինաստանի ժամանակ է դեռ պետք հզորանալու համար։ Ամերիկան-չինական այդ հզորությունները տնտեսական պատրաստումը տեղափոխել Հնդկաստան, առաջիկա տասնյակ տարիների ծրագրերը դրան են տանում։ Չինաստանը մինչև այդ ամեն ինչը տեղի չի ունեցել, ամեն ինչ անելու է, որ էլի հզորանա, էլի աշխարհի տարբեր կենտրոններում պայմանագրեր, չգիտեմ, համագործակցություն եւ այլն։ Հիմա պատերազմի մեջ Չինաստանը չի ուզում մտնի։ Ոնց մենք տեսանք Թայվանից հետո, մի ուկրաինական պատերազմի սկզբում, եթե ամեն ինչ արագ լիներ, միգուցե Չինաստանը լիներ առաջի դաշնակիցը Ռուսաստանի, բայց այսօր այդ հարցականի տակ է։ Հիմա հնարավոր է, որ Լաչինը ձևավորում է առաջիկա տարեվերջի նախատեսվող հանդիպման օրակարգը։ Ձեր պատասխանը փոքր դադարից հետո կվերադառնանք Վարդյաններից։ Ես եմ Սազազ Ռուսնեֆրինյուզի եթերում, ես զրուցում եմ բժիշկ, հանրային գործիչ Հայկ Մանասյանի հետ։ Պարոն Մանասյան,
Վերջին հարցը այն է, թե հնարավոր է, որ Լաչինն է ձևակերպում, ձևավորում տարեվերջի սպասվող հանդիպան, երակոմ հանդիպան օրակարգը։ Երրորդ կողմը ով է։ Ռուսաստան, նկատի ունեմ։ Օհ։ Սանկտպետերբուրգում հնարավոր։ Երակոմ հանդիպումը, ես լավ բան չեմ սպասում երակոմ հանդիպումից, լավագույն դեպքում, եթե ոչինչ չփոխվի, արդեն մեծ ձեռքբերում կլինի երակող հանդիպում, որովհետև դա լինելու է դարձյալ ուղված հետևյալին. Հայաստանի սպառնալու են լրացուցիչ սանկցիաներով, որ համաձայնվի Միջանցքին։ Եթե մինչև Միութենական պետություն։ Միութենական պետության տարբերակը հետոյի է։ Հա, դա հետոյի խոսակցություն է, որովհետև Միութենական պետությունը այս դեպքում ոչ թե Միջանցքն է տալիս ռուսներին, այլ ամբողջ Հայաստանն է տալիս ռուսներին։ Դա պլան մաքսիմումն է ռուսների։ Պլան մինիմումը Միջանցքն է ՖՍԲ-ի զգողությամբ։ Հայաստանին պիտի համոզեն, հարկադրեն, վախացնեն, ստիպեն, որպեսզի դա համաձայնվի։ Լաչինի Միջանցքով գծեր էին ստուգում, տեսան հայ ժողովուրդը ինչ աստիճան հիստերիկ իրան կպահի այդ պրովոկացիայի նկատմամբ, տեսան, որ հիստերիայի զրո նշույլ։ Հա, ամենևին լրիվ խելամիտ, հավասարակշռված ակցիաներ, բողոքի ակցիաներ, բայց ես լավ էր, թե վատ։ Ես սա լավ էր։ Ես սա լավ էր, հայ ժողովրդի դեն ադեկվատ է բան։ Ինչքան մարդիկ ասում են, ոնց կարելի է տներում հանգիստ նստել եւ այլ եւ այլն, բացի սառնասիրտ հավասարակշռված վարքագծից եւ գործողություններից, այլ բան անթույլատրելի է մեզ։ Այս տապով չտալու ոչ միայն առիթ չտալու, այլև թույլ չտան, որ նրանք հույս ունենան, թե կարան մեր ներսում, որովհետև ստեղ ներսից պիտի Հայաստանը տարակցնեն, պայթացնեն ներսից, նախանշան քաղաքացիական պատերազմ, քաղաքացիական խռովություն, հեղաշրջում եւ այլն։ Այսօր այդ օրը չի։ Եթե չէ, մեր իշխանությունները միլիոն խնդիր ունեն ներքին կյանքում, ներքին մենեջմենթում, քաղաքականությունում, բայց այսօր այդ օրը չի այդ հարցերին անդրադառնալու։ Այսօր արտաքին մարտահրավերները այն աստիճան սուր են կանգնած, որ այսօր ներսի հարցերը առաջին հերթին ըստ ծերտարանության եւ ընդհանրապես Միջանցքի հարցում դիմանալ եւ պահել։ Միջանցքի հարցում մասնավորապես անկախության այդ պահպանման հարցում, պահպանման հարցում ընդհանուր առմամբ եւ այդ Երակոմ հանդիպումը ես այնտեղ ված բաներ եմ կանխատեսում, որ ված բաներ են անելու, փորձելու են համենայն դեպս։ Մենք ինչքանով կկարողանանք դրան դիմագրավել, ինչքանով մեր կողքին կլինի էլի նույն Ֆրանսիան կամ Միացյալ Նահանգները, ինչքանով կաջակցեն այդ հարցում, դժվարանում եմ ասել։ Այս ստեցված իրավիճակում Հայաստանի մասին մոտավորապես ասացիք, որ հանգիստ, հավասարակշիռ, առանց էմոցիաների եւ առանց ծայրահեղ, առանց այն կտրուկ շարժումների, հա, սա է ճիշտ։ Արցախի դիրքավորման մասով ինչ պետք է ասել։ Ինչ պետք է անի Արցախը այսօր, ինչ է անում, ինչպիսի դիրքորոշում, դիրքավորում պիտի ունենա, ինչպիսի հայտարարություններ պիտի հնչեն այսօր, ինչպիսի հայտարարություններ են հնչում։ Տեսեք, ես մի բանից եմ վախենում։ Արցախը շատ բան չունի, շատ մեծ անելիք չունի։ Արցախը ամենաշատը արցախայությունը կարող են Ռուսաստանին սպառնալ, որ մի օր կթողեն դուրս կգան Արցախից, եւ Ռուսաստանին այնտեղ չի մնա անելիք։ Ինքը ուզած չուզած իր զորքերը կտեղափոխի Դաղստան, Չեչնիա, ու կսկսի Դաղստանում ու Չեչնիայում թուրքական այդ բանի դեմ, թուրքական էքսպանսիայի դեմ, փափուկ ուժի դեմ սկզբում, հետո միգուցե կոշտ ուժելի հայտ գա, դրա դեմ ստիպած կլինի պայքարել արդեն բուն իր սահմաններով։ Դա այն դեպքում, եթե Արցախը դա հենց հիմա, դա հենց հիմա, բայց Ռուսաստանը սա հասկանալով կարող է այնտեղ արցախցիներին խելոքացնի, ասի համբերեք, համբերեք, համբերեք ու սկսի թուրքերի հետ առևտուր։ Արցախն ամբողջությամբ ձեզ եմ տալիս, ինչ եք դրա դիմաց ինձ երաշխավորում, ինչ եք դրա դիմաց տալիս, ինչ պայմանագրեր ենք ստորագրում, որոնք խախտելու դեպքում ես ռազմական միջամտություն կարամ անել։ Ձեր ասած տարբերակում Արցախը տալիս է հայերով, թե առանց հայերի։ Իհարկե առանց հայերի, հայերը չեն մնա այնտեղ։ Հայերը ոչ մի դեպքում ադրբեջանական Ռուսաստանին ձեռնտու է, թե ձեռնտու չէ։ Ռուսաստանին դա ձեռնտու չէ, որպեսզի այնտեղ հայեր չլինեն, որովհետև եթե չկա հայեր, չկա զոհ, եթե չկա զոհ, ում պիտի ինքը փրկի։ Ինքը այնտեղ որպես փրկիչ է հանդես գալիս։ Փոխարենը այդ պարագայում, այսինքն հայերը հաստում են այնպեսի մի իրավիճակի, պատերազմի ժամանակ, որ այդ խոսակցությունը կնացա, եղբայր, այլևս հնարավոր չէ, մենք
բոլորով դուրս ենք գալիս, գնում ենք Հայաստան կամ ինչ որտեղ, հա։ Հա, այդ ժամանակ, երբ որ դա հայերը այն ժամանակ անեն, Ռուսաստանի համար դա լինելու էր լուրջ պրոբլեմ, որտեղ իր մենք դեռ չգիտենք ինչ են պայմանավորվել, բայց իրենք պայմանավորվել էին այդպես, որ դու թույլ ես տալի ես մցնեմ խաղապահ, ես քեզ թույլ եմ տալի, որ դու այդ պատերազմը անես։ Սա դեռևս Լուկաշենկո Սերսարքսյան այդ ձայնագրության մեջ է, այդ բանակցությունը գնում 16 թվականին։ Այսինքն իրենք մինչև 20 թվականն էլ 4 տարի այդ բանակցությունները, այսինքն Ադրբեջանի հետ պայմանավորվել էին, Հայաստանը ասում էր ոչ։ Մինչև վերջին Հայաստանը ասեց ոչ, հարկադրեցին Հայաստանին ու իրենց այդ պայմանավորվածությունը կյանքի կոչեցին։ Բայց այդ պայմանավորության մեջ Միջանցքի կետ, չգիտեմ, ավելացավ թե այն գլխից կա, չեմ կարող ասեմ։ Ինչ թվում է այն գլխից է եղել այդ հարցը։ Ստվերում միշտ այդ հարցը քննարկվել է։ 92 թվականից կա այդ հարցը։ Հիմա ո՞ւմ է փրկելու Ռուսաստանը, եթե Արցախցին այնտեղից դուրս եկա։ Բայց եթե նա կանխատեսում է այսպիսի հեռանկար, եթե կանխատեսում է այդպիսի հեռանկար, եթե դուք էլ դիտարկում եք այդպիսի հեռանկար, ուրեմն պատրաստվելու է դրան։ Պատրաստվելու է եւ պատրաստվելու է հանձնելու։ Այո, պատրաստվելու է հանձնելու, ուզած չուզած։ Եվ դա իր սրտով կլինի, թե սրտով չլինի, դա իր համար ավելի շատ ստիպված, հա։ Ինչ կը ինչ կամ ինքը պիտի Ադրբեջան Թուրքիայի հետ հարաբերություններ կկործնի, ինքը Արցախը ինչ կշահի։ Ոչինչ։ Ինչի ոչինչ։ Ոչինչ, ինքը մի դիրք էլ կձիչի, կգնա կդիրքավորվի Դաղստան, Չեչնիա։ Հայաստանը չի շահի։ Պատկերացրեք, դե գիտեք, որ այստեղ ոչ թե շահի հարց չի, այստեղ էլի։ Չէ, ես ինչ եմ ասում, պատկերացրեք, եթե ասում եք առանց հայերի, հայերի տեղահանություն 100-120 000 հայ զայրացած, ճղայնացած, որ իր տունն ու տեղը վերցրել են, գալիս են Հայաստան։ Հա, բարով գան։ Փողոց։ Դե չէ, դեռ չեղավ, այդ ձևի բարձի թողի վիճակով պետք չի դա պատկերացնել։ Նախ ընդհանրապես այս սցենարը ես չեմ ուզում այդպես շատ խորը քննարկել, թեև կարամ քննարկել, որովհետև սա ամենավատն է, որ կարա լինի իմ կարծիքով։ Ավելի վատ բան Հայաստան, Արցախ հայության համար չի կարա լինի իմ կարծիքով։ Սա ամենավատ բանն է, որ կարա լինի, բայց եւ այնպես, եթե սա է ամենամեծ սպառնալիքը, այս հաշվարկին Ռուսաստանը պատրաստվելու է։ Նույնիսկ ես կարծիք եմ հայտնել, որ post դնելը Լաչինի միջանցքում post դնելը դա մի ուրիշ էպես կանխարգելիչ քայլա, որ հայերը ընդդեմից հանգար տիկտակելուկ դուրս չգան, այնպես ինչպես Բեռլինի պատն էին կառուցում, որպեսի, այո, որտեղ խորհրդային միության տարածքում եղած գերմանացիները չտեղափոխվեն ամերիկյան ճամբար, որտեղ մարդիկ մեծ մասնագետների հոսքար այդ ժամանակ, չէ՞, այդ ժամանակ գերմանացիները, որոնք խորհրդային միության գերիշխանության տակ էին, զանգվածային տեղափոխվում էին դեպի ամերիկյան ազդեցության գոտի։ Այսինքն թողնել դուրս գալ, թե ձեր ասած պատը կառուցել, այդ պահի իրավիճակի կամ հետագայի ռուս այդ պատի հիմքը այսօր դրվել է արդեն։ Ինչով այդ այս փակելով Այս փակելով այդ պատի հիմքն է նախագծվում, որովհետև դուք մի երկրորդ տարբերակ եք պատկերացրեք։ Հայաստանը անկախանում է, տնտեսական վիճակը լավանում է, բանակը հզորանում է, անվտանգության երաշխիքներ եւ այլ եւ այլն, Հայաստանը ինքը իր համար Արցախին միայն աջակցում է ֆինանսապես։ Արցախցին քիչ պետք է գա Հայաստանում իր կյանքը շարունակի անվտանգ, ապահով, հարուստ։ Այդ արտագաղթ է այս դեպքում, ասենց ասեմ, Արցախից լինելու է, կարելի է ենթադրել, որ մի 5 տարի հետո դա կարա լինի։ Եթե Հայաստանին պայծառ ապագա է սպասում, Հայաստանի Հանրապետության, այդ դեպքում Արցախը հայությունը ինչի պիտի, օրինակ, մի 50,000 չգա օգտվի այդ պայծառ ապագայից, պիտի գա, չէ՞։ Իսկ Ռուսաստանը ապահովելու է մի 5-10 տարուց այնտեղ պայծառ ապագա, իսկ միգուցե ոչ։ Այդպես էլ այս քաշքշուկը շարունակվում է։ Այդ դեպքում ո՞նց անի Ռուսաստանը, որ այդ ժողովուրդը չգա Հայաստանի Հանրապետություն։ Ո՞նց անի։ Պիտի մի բան այնտեղ արգելի, փակի, պատանդի կարգավիճակում պահի, որ այդ ժողովուրդը չեն կարա գլուխները լվալով Հյուսիսային Կորեայի օրինակով անթա տենց համոզել։ Այդ անհնար է։ Ընդհանրապես մենք պետք է հասկանանք մի բան, ճիշտ է, այդ բանը, այդ կազար զորանոցային ռեժիմով ապրող հանրությունները մարտունակ են։ Ճիշտ է, մարտունակ են, ավելի անznազող են, ավելի քիչ են մտածում իրենց բարեկեցության մասին, ավելի շատ են մտածում պետության, համայնքի, իդեալների մասին, բայց աշխարհը գնում է այլ ուղղությամբ։
նրանք հեռանկար չունեն, դա հի քաղաքակրթական մոդել է։ Ոնց որ կարող է ճորտատիրական բարքերի ժամանակ ավելի հեշտ է իշխանի համար մոբիլիզացնել մի հատ բանակ, ճորտերից կազմված բանակ։ Ավելի դժվար է, երբ որ ճորտեր չեն, ազատ քաղաքացիներ են, այս դեպքում մոբիլիզացնելը մի քիչ ավելի դժվար է լինում։ Բայց դա չի նշանակում, որ հին քաղաքակրթությունը այս մյուս քաղաքակրթության համար ավելի կենսունակ է։ Եվ ավելի կենսունակ են այնուամենայնիվ այն քաղաքակրթությունները, որտեղ մարդը իրեն ազատ է զգում, մարդը մաքսիմալ արտադրում է հավելյալ արժեք, մաքսիմալ իր ստեղծագործական ջիղը կարողանում է ռեալիզացնել։ Այս նույն պրոբլեմը ունի Իրանը։ Այս պրոբլեմի առաջ է այսօր Ռուսաստանը։ Ռուսաստանը իր հզորությամբ ինչի չկարողացավ Ուկրաինայի հետ, որովհետև ինքը էլի շանթ հարությունյանին պետք է հիշեմ, որովհետև ինքը փտած քաղաքակրթություն է։ Հիմա Արցախում այդ փտած քաղաքակրթությունը ինչքանով կենսունակ կլինի Արցախցու համար, չի լինելու։ Արցախցուն պետքա դրախտային կյանք ապահովի Ռուսաստանը, որպեսզի Արցախցին մնա Արցախում։ Եթե դրախտային կյանքը չապահովեց, այն լոզունգներով, գլուխ հարթուկելով, տենց ինչ-որ ճառերով, բարձր գաղափարներով տակը փուչ, չես պահի Արցախցուն Արցախում։ Եվ ես այդ մտավախությունն ունեմ, որ Արցախցուն այնտեղ պահելու հարկադրանքի լծակներ են մի գուցե մշակվում, կամ հակառակ ծայրահեղությունը կլինի, կտեսնի, որ չի կարողանում պահի, թուրքերի հետ կգնա առևտրի։ Բայց թուրքերի հետ առևտուրանել, հանձնել Արցախը, դա գիտեք ինչա նշանակում։ Այ դա Ռուսաստանի համար կլինի լուրջ կապիտուլյացիա։ Դա Ռուսաստանի կապիտուլյացիան կլինի արդեն ոչ թե Արցախի ու Հայաստանի։ Մեր զրույցը մենք սկսեցինք այն հարցից, թե սա ում նախաձեռնությունն էր, Ադրբեջանն էր, Ռուսաստանն էր, թե համատեղ էին, և այս ամբողջ համատեքստում ով ինչ էր ուզում ստանալ։ Հիմա եթե կազամատակարարումը վերականգնվում է, ասում են այսօր Վաղնել ճանապարհը կբացվի, ինչ ստացան, այսինքն ինչ-որ բան շահեցին, եթե ոչ, ինչու հետ քայլ արվեց։ Տեսնենք այդ հանքերում ինչ կլինի։ Այսինքն միայն դուք մենակ միջանցքի մասին խոսեցինք, այստեղ մենակ միջանցքը չէ։ Հա, մենակ միջանցքը չէ, այնտեղ հանքերի հարց կար, այնտեղ լրացուցիչ անցակետ էր, ադրբեջանական կամերաներ, վերահսկողություն, այնտեղ չգիտեմ ռենգեր, մինի, ինչպես իրանք են, ռուսներն էին այդ հայտարարը, մինի մաքսատուն, այսպիսի բաներ կա, որոնք առաջիկա 6 ամսում կարող է իրանք իրականացնեն, մենք այսօր դա չտեսանք, բայց այդ պայմանավորվածությունը ստեղծեցին։ Կամ հանդիպելով, եթե էլի դա շատ վատ նշան է, այդ երրակողմ հանդիպումը, որ լինում է երրորդ կողմը, եթե լինում է Ռուսաստանը, դա շատ վատ նշան է։ Բայց որովհետև Հայաստանի հետ էլ խոսալու բան չունեն, Ռուսաստանը Հայաստանի հետ խոսալու բան չունի, այդ բանակցություններում Հայաստանի հետ ոչ ոք խոսալու բան չունի, Ադրբեջանն էլ Հայաստանի հետ բանակցելու բան չունի, դա բանակցելու բան չկա, այդտեղ բանակցությունները պետք է լինի Արցախի հետ։ Ինչքան Հայաստանին քաշում են, ասում են, արի Արցախի հարցով բանակցի, այնքան Հայաստանին քցում են փոսը, այնքան շարունակում են Արցախը որպես շանտաժի գործիք օգտագործել։ Մի օր պետք է Արցախ հայությունը և Հայաստանի քաղաքացիները հասկանան, որ Արցախի հարցի ներկայացնողը Արցախն է, ներկայացուցիչը, Հայաստանի անկախության ներկայացուցիչը Հայաստանն է, Թուրքիայի նկատմամբ պահանջատիրության ներկայացուցիչը, ցեղասպանությունը վերապրած ամերիկացիների սերունդներն են, ասենց կարճ կապեմ, Լիբանանը հայերը եւ այլ, արևմտա հայությունն է, այսպես ասած։ Սա մի օր մենք պիտի հասկանանք, ու ինչքան Հայաստանին տանում են այս տարբեր հարցերով բանակցությունների, այնքան կասեցնում են Հայաստանի ազատ քայլերը, անկախությունը, Հայաստանի ապագան այնքան դառնում է մշուշոտ։ Շնորհակալ եմ զրույցին։ Ես լավ շնորհակալ։ Սա ազատ զրույցը Ֆրինյուզ եթերում, ես զրուցում էի բժիշկ, հանրային գործիչ Հայկ Մանասյանի հետ, կհանդիպենք։